Տիգին Գրիգորյան, այսօր իշխանությունը կարծեք թե պահանջում են Կապանի քաղաքապետի հրաժարականը, Գևոր Փարսյանի, որը անկուսակցական է, եւ քաղաքապետ, որը պահանջել էր Նիկոլ Փաշինյանի կառավարության հրաժարական։ Այս ամենը դուք ինչի հետ եք կապում եւ առհասարակ ինչ եք կարծում այս ամենը ինչ զարգացում կունենա արդյոք, կունենա այն զարգացում, ինչ եղավ Քաջարանի մեղրի քաղաքապետերի հետ կապված, թե այդ բան կարող։ Տեսեք, ես առհասարակ դավադրապաշտության տեսություններին կողմնակից չեմ, բայց այն գործընթացները, որոնք այսօր տեղի են ունենում Սյունիքի համայնքապետերի նկատմամբ, ինձ թույլ է տալիս ենթադրել, որ միգուցեև այնպիսի գործընթացներ են նախատեսում Սյունիքում, որոնք իրականացնելու համար անհրաժեշտ է, որպեսզի ուժեղ համայնքապետերը լուսանցքում հայտնվեն։ Հիմա փաստացի կերպով բոլոր խոշոր համայնքների ղեկավարներն այսօր այս կամ այն ձևով հետապնդման են, քրեական հետապնդման են ենթարկում, և Գևորգ Փարսյանը, ով Կապանի համայնքապետն է, որն ընտրվել է 2018 թվականին եւ դեռևս կարող է ղեկավարել առնվազն 1 տարի, բայց կարող է մինչեւ նաեւ 2023 թվականը պաշտոնավարել, այսօր այնպիսի իրավիճակ են ստեղծում, մասնավորապես ավականու անդամներին համոզելով, խնդրելով, ես չգիտեմ նույնիսկ որ բանն է այստեղ ճիշտ օգտագործել, բայց վերջիններս հրաժարական են ներկայացում եւ այնպիսի իրավիճակ է ստեղծում, որ պետք է գնան նոր ընտրություններին։ Ինձ համար սա անհասկանալի իրավիճակ է։ Ես որքանով ինձ է հայտնի, իշխանությունները փորձել են նաեւ քրեական հետապնդում իրականացնել պարոն Փարսյանի նկատմամբ, բայց դա, քանի որ չի հաջողվել, այս միջոցով են փորձում հեռացնել պարոն Փարսյանին։ Ես նրան ճանաչել եմ ընտրություններից հետո, եւ որպես Կապան համայնքի բնակիչ կարող եմ ձեզ վստահեցնել եւ մեր հայրենակիցներին վստահեցնել, որ վերջինս եղել է իսկապես լավ համայնքապետ, իր համայնքի համար արել է ամեն հնարավոր բան, ինչպես մինչեւ պատերազմը, այնպես էլ պատերազմի ընթացքում, եւ հետեւաբար այս ամբողջ գործընթացն ինձ համար ուղղակի անհասկանալի է։ Մենք դեմոկրատական երկրում ենք ապրում, թե մի երկրում, որտեղ կենտրոնական իշխանությունն ուզում է, որ բոլոր համայնքներում լինեն իրենց ներկայացուցիչներն, իհարկե որն անընդունելի է ինձ համար։ Վերադառնալով Սյունիքի մյուս համայնքապետերին, տեսնում ենք, որ նրանց հանդեպ են արդեն քրեական գործեր, կան Արուշ Շահանյանի վերաբերյալ քրեական գործ է հարուցվել։ Ձեր դիտարկում այս առումով, նաև պատգամավորների վերաբերյալ տեսնում ենք, որ կալանավորումը շարունակվում է եւ դեռեւս փոփոխություն այս առումով չկա։ Դե ես առաջին անգամ չի, որ ասում եմ, որ նրանց նկատմամբ կոնկրետ քաղաքական պատվեր կա իջեցված։ Մի քանի օր առաջ պատգամավորներից մեկը ազգային ժողովի ամբիոնից ընթերցում էր դատախազության կողմից այդ հաղորդագրությունը, որ տարածվել էր եւ քրեական գործի մանրամասներն էր հայտնում, մինչդեռ երբ քաղաքական հետապնդում են իրականացնում, այդ հաղորդագրության մեջ չի տեղավորվում, այնտեղ բառացի այդպես չի գրվում, բայց ակնհայտ է, որ քաղաքական պատվեր կա։ Ես ուղղակի ուզում եմ, դուք փորձեք համատության մեջ դնել որևէ այլ համայնքների ղեկավարների նկատմամբ նման հետապնդումներ կան, իհարկե չկան։ Հետևաբար Սյունիքի նկատմամբ ցենց առանց նահատուկ վերաբերմունք ունի իշխանությունը, եւ որը ես բնականաբար պայմանավորված եմ նրանով, ես կարծում եմ, որ այդպես է, ընտրություններից առաջ համայնքապետերն իրենց հստակ դիրքորոշումն են հայտնել եւ ասել, որ այս իշխանությունները պետք է հեռանան, որովհետեւ չեն կարողանում ապահովել մեր երկրի անվտանգությունը, եւ դա բնական էր, որ պետք է պահանջեին։ Եվ այսօր ուղղակի հաշվեհարդար է, սովորական հաշվեհարդար է, ես դեռևս մի քայլ ավել չեմ գնում փորձելու ենթադրել, թե նորից ինչ գործընթացներ կարող են լինել Սյունիքում, որոնց համար ուղղակի անհրաժեշտ է, որ այս մարտիկ չլինեն։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, պարոն Փարսյանը կառաջադրվի որպես տեխնացու հաջորդ ընտրություններում, թե չէ։ Ես չգիտեմ քաղաքացական պայմանագիր կուսակցությունը ինչ տեխնացիով հանդես կգա ընտրություններին, բայց ինձ համար ակնհայտ է, որ սրանք ուղղակի հետապնդումներ են Սյունիքի համայնքների ղեկավարների մի մասի նկատմամբ, քրեական հետապնդում է իրականացում, մյուսների նկատմամբ էլ այս կամ այն ձևով փորձում են ուղղակի մեջտեղից հանել, եթե կողմից ասեմ։ Ձեր ելույթում նշեցիք, որ փոխանակ իշխանությունը Սյունիքի անվտանգությունը ապահովի, ավելի մտահոգված է համայնքապետերին փոխելու մեկ այլ համայնքապետով փոխարինելու ուղղությամբ։ Սյունիքում այս ամենը ինչ վտանգներ է առաջացնելու, քանի որ փաստորեն մենք տեսնում ենք համայնքապետերի մեծ մասը կանանավորված է։ Այո, համայնքապետերի թուլացումն առհասարակ իսկապես անվտանգային մթնոլորտի վրա կարող է ազդել։ Ես զարմանքով եմ այսօր հայտնեցի ու ասացի, որ փոխանակ այսօր մտածենք անվտանգության միջավայրը ձևավորելու համար, իսկ այսօր դու գիտեք Սյունիքում ինչպիսին է անվտանգային մթնոլորտը, եւ որևէ գործունք այլ այսօր չի ձեռնարկվում, որպեսզի Սյունիքը եւ բոլոր համայնքները լինեն անվտանգ, եւ փոխանակ մտածեն, թե ինչ կարելի է անել այս իրավիճակը շտկելու համար, մտածում են, թե որ համայնքում ով պետք է գնա, կամ համայնքապետերը, ովքեր դեռևս այս պահին ոչ իշխանական են, թե ինչպես կարելի է նրանց փոխարինել տարբեր մեթոդներով, ի նկատմամբ կալանք քրեական հետապնդում իրականացնելով, միսների նկատմամբ, օրինակ պարոն Փարսյանի նկատմամբ, արդեն այս գործելավոճը որթեգրելով։
մարդիկին գրիպել են, տեսեք, շատերը ասում են, որ այն համայնքապետերին, ովքեր ընդգծում էին իշխանության դեմ, ձերբակալել են, որպեսզի մեղրի, այսպես ասած, այդ միջանցքը բացեն, որին դեմ էին այդ համայնքապետերը. Ինչ եք կարծում, արդյոք նման բան կա իրականում? Դե ես արդեն մի քանի անգամ իմ խոսքում նմանատիպ պատկեր նկարագրեցի, կոնկրետ մեղրի միջանցք չասեմ, բայց հնարավոր են այնպիսի զարգացումներ նաև Սյունիքում։ Եվ ի վերջո եկեք չմոռանանք, թե Ալիևն ինչպիսի հայտարարություններով է հանդես գալիս, որ Սյունիքը Զանգեզուրը համարում է իմիջիալոս նոր վարչատարածքային բաժանումը իրականացվել Ադրբեջանում, որտեղ կա արևմտյան Զանգեզուր եւ արևելյան Զանգեզուր, եւ արևմտյան Զանգեզուրը համարում են, որ Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Այսինքն այս հայտարարությունների կողքով պարզապես անցնել եւ ուշադրություն չդարձնել, կարծում եմ, տեղին չի լինի, եւ այս պարագայում ամեն գործընթաց, ամեն հնարավոր սցենար կարող է լինել, եւ ես կարծում եմ, որ ուժեղ համայնքապետեր պետք է լինեն մեր համայնքներում, եւ Գորիսի համայնքապետը, եւ Կապանի համայնքապետը, եւ Քաջարանի համայնքապետերը, այն մարդիկ են, ովքեր իրենց երկրի համար են ծառայում, իրենց ժողովրդի համար են ծառայում։ Ավելին, օրինակ Քաջարան համայնքի ղեկավարն առհասարակ Հայաստան Դաշնքի անդամ չէր։ Գևորգ Փարսյան անկուսակցական է եղել միշտ։ Հետևաբար այս գործընթացներն ինձ համար անտրամաբանական են թվում։